Կատուների թագավոր մուկը։ Կար չկար մի հատ ուժեղ մուկ, անունը Լուլուչի։ Կատուները վախենում էին նրանից և միշտ լսում էին նրա խոսքը։ Լուլուչին շատ աշխատասեր էր և խիստ։ Նա չէր սիրում, երբ իր հարևան մկները ամբողջ օրը պարապ-սարապ ման են գալիս, կամ ուտելիք են գողանում, կամ էլ կռիվ են անում։ Երբ նա տեսնում էր, որ մկները անգործ էին, կատուներին հրամայում էր. «Կատուներ, բռնեք նրանց և կերեք, թող հասկանան, որ պետք է աշխատել»։ Փոքր մկները վախից սկսեցին աշխատել, իսկ Լուլուչին դարձավ կատուների թագավորը։ Այդ օրվանից մկները սկսան աշխատել։ Ով աշխատի, նա կապրի, ով չաշխատի, կատուն կուտի։